Հանրապետության Հյուսիսարևելյան սահմանին գիշերտեղի ունեցած հարձակումը եղել է հենց այս դիրքի ուղությամբ։ Հակառակորդը կարողացել է որոշ ժամանակ զբաղեցնել այս դիրքը, որից հետո կարճ ժամանակում մեր զինծառայողները ճշգրիտ գործողություններով կարողացել են վերականգնել առաջնագիծը, հակառակորդին դուրս շպրտել այս խրամատներից և զբաղեցնել իրենց դիտակետերը։ Մեր զինծառայողները, սպաները, Հավջան, հոգով ոնց որ եղել են, այդպես էլ կան։ Արյան գնով հոգով կանգնած տեղ եկել։ Լավ, մարտական, ողջի պարոն գնդապետ։ Մասնակցել եք այս մարտական բանակերի, էլի։ Հա, մկրտություն սեր մարտական։ Շատ ուրախ ենք։ Մարտական դիրքի անձնակազմը։ Մարտ է վարել, մարտը նշել են մինչև վերջ, պահել են հարևան դիրքը, դիրքի մատույցները գրաված, մինչև որ գումարտակը իր ուժերով կազմակերպել է հակագրոհ և հակառակորդին կորուստներ պատճառելով հետ է շպրտել նախնական դիրքեր։ Մեր ստորաբաժանման կազմով, մարտավարություն մշակելով, հակառակորդին շրջանցելով, թևանցելով դիրքը հետ են գրավել։ Կոնկրետ ես իմ դասակի անձնակազմի հետ ներքևից հարձակվում էի։ Հակառակորդը դեռ այստեղ էր, մինչև մենք հասանք այստեղ արդեն նահանջեց հետ իջավ։ Մա առախ ուղեր տեսանելություն չկար, բայց վստահ ենք, որ իրանք հետ են գնում մեր առաջխաղացումից։ Մեր զորքերը զբաղեցրել են իրենց բնագիծը, ամուր կանգնած են, ոչ մի քայլ հետ սկզբունքով և կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Այս պահին իրավիճակը հարաբերական կայուն է, ինչի համար հարաբերական, որովհետև հակառակորդին, ինչպես ևս մեկ անգամ տեսանք, հնարավոր չէ վստահել